այդ աշխատանք եւ ամենայն բարիք բոլոր մասնագիտական եւ անձնական հաջողություններում եւ խոսքը փոխանցեմ ձեզ հարակի հիմնական զեկուցում ներկայացնելու համար, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան, հարգելի գործընկերներ, թույլ տվեք ներկայացնել օրակարգային հարցը, ձեր քննարկմանը ներկայացնում դատախոսության մասին, օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծողության օրենքի նախագծերը։ Նախագծի ընդունումը պայմանավորված եղել դատախոսության մասին օրենքի կարգավորումների կապակցությամբ գործնականում իհայտ եկած տարընթերցումների եւ ներքին հակասությունների վերացման անհրաժեշտությամբ։ Նախագծի կարգավորումներով առաջարկվում է վերանայել պետական շահերի պաշտպանության հարցի պետական շահ հասկացությունը, վերջինիս մեջ ներառելով նաև հանրային շահ հասկացությունը, նշված կարգավորմամբ կարգավորման նախատեսմամբ դատախազության կողմից պետական շահերի պաշտպանության գործառույթի իրականացման շրջանակում դատախազությանը հնարավորություն կձեռնվի մասնակցել եւ լուծել գործտականում համայնքի միջոցների տնօրինման կամ համայնքին պատճառված վնասների դեպքում համապատասխան դատավարական եւ իրավական գործընթացները, մասնավորապես այնպիսի խնդրահարույց իրավիճակներում, երբ օրինակ համայնքի ղեկավարը չտեղեկացվածության, շահագրգռվածության կամ այլ որևէ պատճառներով հայտ չի ներկայացրել դատարան, օրինակ ինքնակամ շինարարությունը դադարեցնելու, դրա հետևանքները վերացնելու, համայնքի սեփականության ապօրինի տիրապետումը դադարեցնելու, ժառանգություն ընդունելու հետ կապված այլ պահանջներով։ Ապա նման կարգավորման պարագայում դա կարող է իրականացնել նաև դատախազության կողմից պետական շահերի պաշտպանության գործառույթի իրականացման շրջանակում։ Նախատեսվում է գլխավոր դատախազին առընթեր որակավորման հանձնաժողովի կազմից հանել արդարադատության ակադեմիայի ռեկտորին, քանի որ գործող կարգավորումների պայմաններում կարող են առաջանալ շահերի բախման իրավիճակներ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ գլխավոր դատախազին առընթեր որակավորման հանձնաժողովը առանցքային դերակատարում ունի դատախազների տեխնացումների ցուցակի կազմման, ինչպես նաև դատախազների ատեստավորման գործընթացում, իսկ մյուս կողմից արտարադատության ակադեմիան իրականացնում է դատախազների տեխնացումների ցուցակներում ընդգրկված անձանց մասնագիտական պատրաստումը եւ դատախազների վերապատրաստումը։ Նախատեսվում է սահմանել նաև հանձնաժողովների անդամի լիազորությունների վաղաժամկետ դադարեցման եւ դադարման կարգ, հաշվի առնելով որոշակի օբյեկտիվ պայմաններ։ Ստակեցվում են դատախազական խմբերի վերաբերյալ կարգավորումները եւ դրանից ելնելով նաեւ համապատասխան փոփոխություն առաջարկում կատարել Հայաստանության քրեական դատավարության օրենսգրքում։ Նման կարգավորման նախատեսումը նպատակի հետապնդում ամրագրել դատախազների խումբ ստեղծելու իրավական հիմքերը, դատախազների խմբի ղեկավարների եւ անդամների դատավարական լիազորությունները։ Բացի այդ, նախագծով առաջարկվում է նաև հստակեցնել դատախազների թեկնածուների ցուցակում ընդգրկվելուն հավակնող անձին ներկայացվող պահանջները, ինչպես նաև հանել քրեական հետապնդումը ոչ արդարացնող հիմքով չիրականացնելը որպես դատախազ նշանակելու խոչընդոտող հանգամանքը։ Նախագծով ի թիվս այլնի առաջարկվում է վերանայել դատախազության պաշտոնների դասակարգման առկա տարբերակը, ինչը պայմանավորված է դատախազության ստորաբաժանումների կառուցվածքային եւ տարածքային ավակ դատախազների եւ դատախազների միևնույն պաշտոնների խմբում չընդգրկվելու անհրաժեշտությամբ, հաշվի առնելով ինչպես աշխատավարձերի տարբերությունը, այնպես էլ պաշտոնական պարտականությունների շրջանակը։ Բացի այդ, կայազորների զինվորական դատախազների գործունեության նկատմամբ վերահսկողության բաժնի պետը ներգրավված ավելի ցածր պաշտոնների ենթախմբում, քան կայազորի զինվորական դատախազը, որի ենթակայության ներքո գտնվող ստորաբաժանման աշխատանքները վերջինս ի պաշտոն է կոչված վերահսկելու։ Ինչով առաջարկվում է շտկել ներկայացված փոփոխությունների համատեքստում խմբագրվել են հարակից հոդվածները, ընդհանուր առմամբ առաջարկվող կարգավորումների ընդունման պարագայում կբարձրանա դատախազության գործունեության արդյունավետությունը, ինչպես նաև հստակություն կապահովի գործտականում հակասական մեկնաբանություններ առաջացնող իրավիճակների կարգավորման առնչությամբ։ Եվս այսքանը, խնդրեմ ձեր դրական եզրակացությունը։ Շնորհակալություն, պարոն Բալյան, հարցեր պարոն Բալյանին, խնդրեմ պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն։ Այդ ակադեմիայի ռեկտորի
ցուցակում նախկինում ընդգրկումը ինչով է հիմնավորած եղել, որ հիմա հիմնավորում ես հասկացա ինչ ենք անում, ի ժամանակին ինչ հիմնավորումը ընդգրկել։ Ճիշտ ասած չեմ կարող ասել նախկին հիմնավորումը, դերակ չեմ։ Ես մի քիչ ճիշտ ասած ստանոթացել եմ այդ շահերի բախումը, ես շատ լավ չընկալեցի, ինչն է այդքան շահի բախումը, որն է։ Ընդեղ հիմնավորում շահերի բախում կա, դրա համար են կազմից անում, չէ այդպես աշխատել, որն է այդ բախումը շահերի։ Ընդհանուր մոտեցումը այսպիսին է, հանձնաժողովի այն վերապատրաստումը, ինչ որ անցնում են Արդարադատության Ակադեմիայում, որը իրականացնում է Ակադեմիան ռեկտորի, այսպես ասենք, գլխավորությամբ, պատկերացնում ենք, որ այս երկու գործառույթը իրար հետ կարող են ունենալ որոշակի հակասություններ, հետևաբար մտածում ենք, որ ճիշտ կլինի ռեկտորը չմասնակցի։ Օրինակ, ի՞նչն հակասություն։ Գործնականում չգիտեմ, շատ կարան լինեն այդպիսի հարցեր։ Պարոն Խաչատրյան, հաշվի առնելով նախագծի և արմատները և իրավիճակ իրարը դիրքորոշումը, որը ըստ էության ամենօր օրենքը կիրառումը, մենք այսօր հրավիրել ենք գլխավոր դատախազի տեղակալդիկին Մանասյանին այստեղ, որին հարցեր չեն կարող տալ, բայց նա իրավունք ունի հանդես գալ ելույթով և խնդրել, որպեսզի այս բոլոր հարցերը ելույթում արտացոլի Դին Մանասյան, խնդրենք, որ նաև ձեր դիրքորոշում, որպես իրավակ իրարի արտացոլեք, և ընդհանրապես երևի թե այս պրակտիկան պետք է մենք ներմուծենք, երբ որ նեղ մասնագիտական հարցեր են գալիս իրավակ իրարի ներ